Բան վարչապետ, ես այն մշակույթը քաղաքական, որ մենք հիմա ստիպված ենք կիրառել, այսինքն հրաժարական չառաջադրվել, նորից հրաժարական եւ որի դեպքում ունենք նաեւ քաղաքական ուժերի համաձայնությունը առնվազն խորհրդարանական ուժերի։ Արդյոք ճիշտ չէ լինի, որ մենք գնանք այլ ճանապարհով, ինքնալուծարման մասին օրենքը կարողանանք ընդունել եւ շատ ավելի քաղաքական ճանապարհով ինքնալուծարվեր պարլամենտը եւ մենք պրոցեսը ավարտենք հենց այն փիլիսոփայությամբ, որ պարլամենտը բարձրագույն մարմին է եւ մենք պարլամենտական կառավարման ենք անցել եւ այդը գործադիրի անելիքը չլիներ։ Այսինքն գործադիրը մնար ժամանակավոր պաշտոնակատարի իրենց պարտականությունները կատարեն, պարլամենտը ինքնալուծարվեր եւ նոր ընտրություններ իրականացվեր։ Միգուցե հարցը ժամանակավոր է, բայց հաջորդ ընտրություններ էլ կան։ Եվ արդյոք մենք չպետք է այլևս արձանագրենք այն փաստը, որ եթե գնում ենք ընտրությունների, քաղաքական ուժերը հայտարարեն, իրենք սահմանական փոփոխություններ անելու են, թե ոչ։ Ինչի եմ սա ասում, որովհետև տեսեք, ինչի գնաց հասավ արտահերթ ընտրությունների, այն պարզ պատճառով, որ պատերազմի արդյունքում անկանխատեսելի մենք ֆորմատ ստացանք, որտեղ բնական հարց էր առաջանում, արդյոք գործող իշխանությունը, որը ստացել է 70%-ից ավելի քվե, պատերազմից հետո նոր իրավություններում ունի այդ վստահության քվեն, թե ոչ։ Այսինքն արտահերթի գաղափարը առաջացավ այստեղից։ Հիմա պարլամենտական կառավարման համակարգի պայմաններում, երբ որ մենք չենք կարողանում քաղաքակիրթ ինքնալուծարման գնալ, մենք անընդհատ խնդիրներ ենք ունենալու։ Այսինքն ի վերջո սա փոխելու ենք, դուք ինչպես եք տեսնում, որպես մեծամասնության քաղաքական ուժի ղեկավար եւ որպես նաեւ 3 տարի այս սահմանադրությամբ աշխատած վարչապետ, արդյոք այս սահմանադրությունը արտահայտում է հայ ժողովրդի իղձերի, երազանքների իրականացման բանալիները։ Սա բավարար է, որպեսզի մենք այս մայր օրենքով գնանք առաջ, թե ժամանակն է, որ փոփոխության ենթարկվի եւ ինչպիսի կառավարման համակարգ եք դուք տեսնում։ Շնորհակալություն։ Գիտեք, դե փորձը ցույց տվեց, որ ընդհանրապես անձնավորված համադրական փոփոխությունները իրանք լավ բան չեն։ Եվ ես նախկինում էլ ասել եմ, որ այդ առաջարկը եղել է հենց 2018 թվականին, որ մենք համադրությունը փոխենք, բայց ես ինքս այդ օրակարգին չեմ համաձայնվել մի պարզ պատճառով, որովհետև հասկացել եմ, որ դա հենց միանգամից մեկնաբանվելու է որպես հերթական անձնավորված համադրական փոփոխությունն է։ Բայց տեսեք, որ մեր համադրությունը շատ լուրջ խնդիրներ ի հայտ բերեց, այդ ակնհայտ է։ Հա, պատկերացրեք, երկրում ըստ էության պետական հեղաշրջման իրավիճակա, եւ այդ պետական հեղաշրջումը արմատախիլ անելը տևում է զուտ, թվում է թե լիազորությունները կան, տևում է ասենք 15 օր։ Այս ուրիշ հարց է, թե այդ ընթացքում ով ոնց իրեն ոնց է դրսևորում, ով է մտածում պետական շահերի մասին, ով է մտածում իր անձնական շահերի մասին։ Սա բոլորովին ուրիշ թեմա է, բայց ստա թեմա է, որը կա, անկախ նրանից մենք ուզենք թե չուզենք, կա, եւ այն ինչ որ դուք ասցիք, ձեր ասածը իմ սուբյեկտիվ պատասխանի չի կախված, ձեր ասածը օբյեկտիվորեն գոյություն ունի եւ չեն կարող այդ թեմաներին չանդրադառնալ։ Մեր միակ խնդրեմն ի՞նչ է, որ մենք անդրադառնանք իրոք այդ անդրադարձների մեջ անձնավորված երևույթներ չլինեն։ Մենք իսկապես այնպես անենք, որ անկախ անձերից, այսինքն համադրությունը գրելիս անձ նկատի չունենանք, այլ նկատի ունենանք ինստիտուտներ։ Եվ գիտեք ինչ, էլի ինստիտուտների մասին, մեր այսօրվա մեր խնդիրները ինչ հետ են կապված, որ 30 տարի հետո պարզվեց, որ մեր երկրում ոչ մի կարծած ինստիտուտ չկա, ոչ մի, ոչ մի։ Եվ դա մեր մեծագույն խնդիրն է։ Եվ այդ է պատասխանը, ինչու էսպես եղավ, որովհետև ասում, երկրում միայն մի կայացած ինստիտուտ կա, մենք էլ եկանք, այդ ինստիտուտը քանդուքար արեցինք, այդ ինստիտուտը կոռուպցիան էր։ Պարզվեց, այդ կոռուպցիան հանում ես, միակ հենարանն է։ Մնացած ամեն ինչ սենց բանին, խաղակարտային տնակի նման սենց սկսում է բան անել։ Բայց ասում եմ, ձեր ասածը իմ պատասխանի չի կախված, դա օբյեկտիվ ունենք գոյություն ունի։
անհնար է շրջանցել ձեր ասած թեմաները։ Կոնկրետ ես նկատի ի՞նչ ունեմ այն խորհրդանանելու ծառման ինքնալու ծառման պահը։ Նույնիսկ խորհրդանական կառավարման այդպիսի երկիր է, չգիտեմ, շատ քիչ երկիր։ Ես ինչքան գիտեմ, երկրների մի մասում վարչապետը ինքը իրավունք ունի օր կոնկրետ նշանակել արտահերտ ընտրություններ, մյուս մասում խորհրդանան ինքնալու ծառման այո ինստիտուտը գոյություն ունի ընդունված։ Արձագանք, պարոն Բակյուց։ Շնորհակալություն, ես նկատի ունենալով պարոն վարչապետ, մայր օրենքի թերացում բաստողումները, դրանից հետո էլ նաև օրենք դրական բացառում, ընտրական օրենսգիրքը մենք հիմա նորից վերանայում ենք, բայց այնքան շատ բան պիտի փոխվի, որ ուղղակի ինձ համար հասկանալի չի։ Հիմա հայտնվել ենք մի հայտի հեքիաթի պատմության մեջ, որ ով այնպիսի սուտ ասի, որ ես հավատամ, թագավորությանս կեսը կտամ նրան։ Հիմա մեկը ասպա հենց ընտրվում Ղարաբաղի հարցը լուծելու է։ Այնպես ասպա աշխատավարձները, թոշակները այնքան են բարձրացնելու, որ չկարողանաք ծախսեք։ Կամ երրորդ ասպա ես գիտեք, իմ ընտրվելուց հետո ոչ մի հայ պարտք չի ունենալու այս կյանքում։ Այսինքն հիմա ես ժողովրդին ընտրական օրենսգիրքը չպետք է որևէ ձևով անդրադառնա այս խնդիրներին, որ ընկերներ ջան, ով սուտասի թագավորության կես իրան չենք տալու, պատժելու են դրա համար։ Այդ պատիժը պիտի սահմանվի, թե չէ, թե ով ինչ ուզենա ասի, ասենք հույսը դրնելով, որ ժողովուրդը այդքան միամիտ, միամիտ չի ժողովուրդը, բայց չի կարելի այդքան գրեհ կասնել ու պրիմիտիվացնել, վիրավորելով մարդկանց արժանապատվությունը, ասենք ո՞ւմ եք հիմար իտեղվելու։ Հիմա ընտրական օրենսգրքում չպետք է, որ սուտ խոստման համար, կա սուտ ծրագրի համար պատասխանատվություն է ենթադրվում։ Այսինքն ինչ ամեն ինչ ասում են լիբերալ ազատական հարաբերություննա, ով ինչ ուզում է թող ասի, մենք էլ ոչ մի բան չենք կարող անել, դատական համակարգն էլ բոլորից անկախաբես, չգիտես ելումից է անկախ, ուտեն շարունակենք։ Այսինքն եթե մենք այսօր չենք սկսում, սպասում ենք, ասում ենք ընտրությունից հետո պիտի արվի, արդյոք դա ճիշտ է, արդյոք պետք չի ընտրական օրենսգրքում որոշակի այդ ստի ոտերը կտրել, հասկանալ ինչ ենք անում, հասարակությանը չդնել ծանր իրավիճակի մեջ։ Շնորհակալություն։ Պարոն Բագրատյան, տեսեք, ձեր ասացից մի հատված եմ ուզում անդրադառնալ։ Մենք արտահերտ ընտրությունների գնալու մեր հիմնավորումը որն է, դեռևս անցած տարվա դեկտեմբերին այդ հիմնավորումը տվել են։ Դուք ասում եք պատժի կամ պատասխանատվության, այ մենք հիմա այդ հնարավորությունը տալիս ենք մեր ժողովրդին, որ ում ինչ պատասխանատվության ուզում է, քաղաքական պատասխանատվության մեր ժողովրդը ենթարկի բոլորին։ Մեզնից սկսած մնացած բոլորով դուրս եկած։ Եվ ես այդ առումով պիտի ասեմ, որ արձանագրում եմ, որ մենք, որ իշխանության ենք եկել 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությամբ, այսօր մենք ապացուցում ենք, որ մենք մեր սկզբունքներից չենք շեղվում։ Եվ ժողովրդի իշխանությունը Հայաստանում պետք է մնա անսասան և անձեռնմխելի։